Չգիտեմ ով ինչ, բայց իմ տրամադրությունը անսահման բարձր է, որովհետև հերթական նկարահանումն է այսօր։ Նկարահանումը տեղի է ունենալու գեղեցկագույն, այսպես էսթետիկ հավես ռեստորան Պյատնիցայում, և մենք այսօր նորից ունենալու ենք հրաշալի մեր նոր պերսոնաժների հետ կծանոթանանք, հրաշալի նկարահանում ենք ունենալու, վստահ եմ ունենալու ենք շատ կրեատիվ ծիծաղելու ու այսպես լավ էլեմենտներով բեքսթեջեր։ Եկեք շտապենք, դե հիմա այդքան խոսալ էլ չի լինի, էլի աշխատել ա պետք, Տիգրան ջան, աշխատել։ Բարեցես։ Ռիփի, ո՞նց ես, լույս ման, այդ փոքր իրական մենք իրար արդեն բարևել։ Լավ ենք խաղում, այս ուղակի կասինգ էլի պիտի անցնեին, տենց ջերմ պետք, ո՞նց ես, գեղեցկուհի մարդ։ Շատ շատ լավ, դու ո՞նց ես։ Փուճուր եկել ես էլի տաղդդ մեծ, ցույց տաս գնաս։ Հա, լավ ես արել։ Ես կարամ հիմա երգեմ։ Մի հատ երգ էլի խնդրում եմ։ Դու գնում ես, բարո գնաս, թող քո ճամփին զարդ լինի։ Չգիտեմ ինչ երգեցի, բայց ոչինչ։ Շատ լավ երգեցի, ես հույս ունեմ իմ երեխու կնունքին դու կերգես։ Անպայման։ Հա, կլինես 70 տարեկան, բայց վստահ եմ տաղանդը դրան չի դուժի։ Ես է ջան։ Պարոն Թումանյան, բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Թումանյանին չեմ կարողանում այսօր պարոն Թումանյան ասա, որտեղ մի տեսակ 12 տարեկանի տեսք ունի, հրաշվել է այդ մարդը։ Ռիփի ջան, հլը դու իմ կողքս ես սիրուն նստի։ Արամ ջան, մենք ես սովոր ենք տեսնել ոչ թե հեռախոսի մեջ մտած տղամարդ որպես, այլ ինչ-որ բան պատրաստող։ Ինչ ես պատրաստելու այսօր մեզ համար։ Այսօր։ Այո։ Գրանուլացված սխտորով եւ կապչոնի պապրիկայով ուտես, գիտես։ Այսօր ոչ մի բան չեմ պատրաստում, այսօր ես եկել եմ ձեր հաշվին սնվեմ վերջապես։ Հրաշալի է։ Ոչ մեկ չի պատրաստում քեզ այսօր կերատրի, արեմ ջան։ Որովհետեւ այդ ռեկվիզիտա։ Այո, այո, այդ ռեկվիզիտա, անգամ սա է ռեկվիզիտ, անգամ սա, սա էլ է ռեկվիզիտ։ Ինչ շու ուզում ես։ Չի լինում, այսպես չի իրականում այսօր շատ ուրախոր ենք ունենալու, որովհետև տարածքում գոնե երկու մարդ գիտեմ, ովքեր այսպես էմոցիոնալ պայթյուններ են առաջացնելու, Ռիփին ու իհարկե ես։ Չի խանգարում ոչ ոք մեզ։ Անելա ջան, գիտեմ որ շարունակվում են նկարահանումները, առավոտվանից էստեղ եք, դեռ գիշերա մինչ ժամը 2-ը պատրաստվում եք նկարահանվել։ Ուզում եմ հարցնել, հոգնած ես, հոգնած ես, թե ամեն դեպքում ես գույները քեզ տրամադրում են, որ շարունակես նկարահանումը։ Քանի որ հիմա մեզ իմ ռեժիսորն է նայում, օպերատորները, ամբողջ սյոմիչն սաստավը, ես ոնց ասեմ, որ հոգնած եմ ու հեչ հավես չեմ ունենա գիշերը 2-ին նկարվել։ Մեծ սիրով, չէ, իրականում սիրով, որովհետև ես այդպես գիշերային մարդ եմ, գիշերն այմ էներգիան զարթնում։ Իդեպ ես էլ։ Հա։ Այո։ Գնացինք խմելու, թող այդ միկրոֆոնը։ Կներեք, էլի ուղակի ձեր պարոն ռեժիսոր ջան, կներեք, ընկերուհուսը տեղ եմ գնում։ Թերևս նկարահանման իմ ամենասիրելի պահն է եկել։ Վստահ եմ բոլորդ էլ կռահում եք, ինչի մասին է խոսքը։ Իհարկե կարասը ուղարկել է մեր այսօրվա համովությունները, այնքան սոված ենք, չեք պատկերացնի, իմ աշխատակազմը սպասում է, ես էլ տանեմ ժողովրդին, կերակրեմ, մարդիկ մեզ համեղ, թարմ, ամեն անգամ այսպես յուրահատուկ տեսականիով կշտացնում են։ Շնորհակալություն, կարաս։ Կարամ գնամ ուտեմ։ Արի, արի, արի։ Մերսի։ Ասում գիտեք ինչն է հետաքրքիր, անգամ ամուսնուս հանդեպ, ամուսնուս ուտելու հանդեպ ես այդքան ուրախալի չեմ, ինչքան կարասը մեր սննդի հետ կապված, այն որ ուշք ու միտքը մեզ կերակրելն է ու ամեն անգամ իրոք նորովի, հենց հիմա ես օրինակ երկար չեմ կարող ես ձեռքս բայ, որովհետև իրոք շատ տաք է, ահա, մեր շատ սիրելի թաբուլեն, իրոք ես ահավոր շատ եմ սիրում թաբուլեն, եւ իհարկե մի տեսակի չի լինում ուտելիքը, ամեն դեպքում մի քանի տեսակի է լինում, որպես այն մարդիկ, ովքեր օրինակ չեն սիրում մի բան, առիթ ունենան ուտելու մեկ այլ բան, այսել ձեզ ապացույց սիրելիներս, եւ իհարկե մեր մշտական
կարաս կամպոտները, ինչպես նաև հացը, մի խոսքով ամեն ինչից շատ-շատ ու համով-համով։ Բորը, նա ծան, հրնգարը մեկ աղպեր։